Բարև ձեզ, երեկ մտա սուպերմարկետ առևտուր անեմ ու ժողովրդի ասած դաչին տվեցին էս 100 դրամը։ Կասիրին հարցրեցի, ասեցի՝ էս ինչ 100 դրամ ա, ասեց՝ նոր դուրս եկած 100 դրամանոցներն ա։ Բայց հետո հետաքրքրվեցի ու հասկացա, որ նոր 100 դրամ դուրս չի եկել։ Էս 100 դրամները շրջանառության մեջ ա դրվել 1997 թվականի հոկտեմբերի 6-ին։ Նվիրված ա Եղիշե Չարենցի 100-ամյակին։ Ուղղակի էնքան քիչ քանակով ա եղել, որ, օրինակ, ես երբեք չէի տեսել։ Սովորական շրջանառվող մետաղադրամ ա։ Իրա պարամետրերից, ուրեմն, քաշը 10,8 գրամ, տրամագիծը 29,5 միլիմետր, մետաղը պղինձ նիկել, դրամաշուրթը ատամնավոր։ Ուրեմն սրա նման էս տիպի 100 դրամանոց նաև կա 1996 թվականին թողարկված, նվիրված ա շախմատի 32-րդ օլիմպիադային։ Էլի նույն պարամետրերով 100 դրամանոց ա։ Այսքանը, բաժանորդագրվեք YouTube-ի Արման Մանասերյան ալիքին և լայքեր դրեք։